Ամերիկյան ուժերը միջերկրական ծովում տեղակայված մի քանի ռազմանավերից դեպի Սիրիայի ընտրված թիրախներն են արձակել Tomahawk մագնիշի հրթիռներ ի պատասխան այստեղ իրականացված քիմիական հարձակման, որն ամերիկացի բարձրաստիճան պաշտոնաների համոզմամբ իրականացվել է Սիրիայի կառավարության հրամանով։ Ամերիկյան ուժերի գործողություններից հետո նախագահ Դոնալդ Թրամփը հանդես է եկել հայտարարությամբ, ասելով, թե ինքն արձակել է Սիրիայում այն ռազմաբազան հրթիռակոծման ենթարկելու հրաման, որտեղից իրականացվել էին քիմիական զենքերով հարձակումները։ Միացյալ Նահանգների շահերից է բխում քիմիական զենքերի տարածումը արգելելու հանգամանքը, ասել է նա։ Նրա խոսքերով քիմիական այս հարձակումը եղել է բարբարոսական, և Սիրիայի նախագահ Ալ-Ասադը խլել է անօգնական մարդկանց, կանանց և երեխաների կյանքը։ Նա ասել է նաև, թե Ասադի այդ վարքագիծը փոխելու նախկին տարիների ջանքերը ձախողվել են և ձախողվել են լիովին։ Թրամփը նաև կոչ արել միջազգային համայնքին միանալ Միացյալ Նահանգներին Սիրիայի մարդկանց ջարդը դադարեցնելու համար։ Ես կոչ եմ անում քաղաքակիրթ բոլոր պետություններին միանալ Սիրիայում ջարդն ու արյունահեղությունը դադարեցնելու, ինչպես նաև ահաբեկչության բոլոր տեսակները վերացնելու մեր ջանքերին։ Սիրիայի պետական հեռուստատեսությունը ԱՄՆ-ի կողմից իրականացված հրթիռային հարձակումն անվանել է ագրեսիա։ Ամերիկայի կողմից գրոհն իրականացվել է այն պահին, երբ Թրամփը Մար-ա-Լարգո առողջարանային համալիրում էր գտնվում Չինաստանի նախագահ Շի Ջինփինի հետ միասին։ Թրամփը հարձակումն իրականացվելուց առաջ հանդես չէր եկել որևէ հայտարարությամբ այդ մասին, սակայն 5-7 օրվա ընթացքում նա և ազգային անվտանգության հարցերով պաշտոնատար անձինք մի քանի անգամ էին նախազգուշացումներ հղել Սիրիայի կառավարությանը։ Հանկարծակի հարձակումը նախագահի որդեգրած դիրքերում արձանագրում է կտրուկ փոփոխություն, որը նախագահական ընտրարշավի ժամանակ նախազգուշացնում էր, որ ԱՄՆ-ն չպետք է ներքաշվի Սիրիայի պատերազմի մեջ։ Ասում են, Թրամփը շատ է ազդվել քիմիական հարձակումից զոհված երեխաների լուսանկարները և տեսագրությունները դիտելով, ու այդ հարձակումն անվանել մարդկության խայտառակություն, որն անցնում է շատ սահմաններ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։